Քո արքայությունը թողա, Տեր Հիսուս, տառապած ազգիս լինես ծարեհաս, թող աստեղազոծ բարեհյուս դափնիդ, զարդարի ճակատը լեռների սնհաս, փառքիդ ծիրանին առաքիր դու մեզ, մշտնջենավոր լույսը թող ծագի, աշխարհն հեղեղի սերը քո անհուն, չարիքն իր որջում խեղդվի սատակի, արքայությունդ հաստատիր, Տեր, անհայր մեծացող որբեր չլինեն, որդեք օրույս մոր արցունքը սրբիր, պահպանիր կյանքը չդառնակ է, ամոքիր խորունգ վերքը իմ ազգի, քո գավազանով ժանտ մահը վանիր, հրանոտների արճիճ ընհալեցրու, ծրիր մշուշը պատրանքին անիր, խարիսխը եղիր մեր հույսին ավի, աշխարի խիղճը դարձրու անաչար, բարության սեր մեր շաղիր ամենուր, որ էլ ծուր չաճի ոչ մի թուփ ու ծար, գինի դարձրու ողկույզներն հասում, խաղաղությունը թող բացի սեղան, սիրո կենացը թող հավատն ըմբի ցավի աչքերից խինդու հույս տեղան, երևադում ես օրհնյալ միածին, քո աստվածային խոսքը տարածիր, թողել չլինեն հնարած կուրքեր, դու իշխես միայն տիեզերքում անցիր, yeah.